Բարևձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Դիզենագաֆերթի մեջ Արևմտյան Հայաստանի կառավարությունը իր ամենամյա միջոցառումը կատարեց։ Էրդողան, հայերու աքսորը ամենահարմար գործողությունն էր։ 100 տարի առաջ այսօրը սկսեցավ հայերության վերադարձ ցեղասպանության դասագիտ բիչներուն դատավարությունը։ Պորտուգալիո խորհրդարանը ջանցավ հայոստեմ կատարված ցեղասպանությունը։ Բագո Սահակյանը Ստեփանագերդի մեջ ներկա գտնվել է վերադարձ փաստավավերակրական ֆիլմի ցուցադրության։ Արցախի մեջ կայանալի Քոնիֆայի առաջնության խաղերում, ինչպես նաև բացման և փակման հարարողություններում, բոլոր դոմսերը անվճար են։ Այսօր Ձիձենագաֆերթի բարձունքին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի կառավարության գազմագերբած միջոցառումը։ Այս միջոցառումը տեղի ունենա ամեն տարի ի հիշատակ հայրութեմ կատարված ցեղասպանության զոհերուն։ Միջոցառման հանդես եկան Արևմտյան Հայաստանի խորհրդարանի պատգամավորներ, իր խոսքով դարակիր հայության թիմեց Արևմտյան Հայաստանի վարչապետ Կարնիկ Սարգսյանը, կոչելով համայն հայությանը ստեղծելու ազգային օրագարկ և հետամուտը լալու Արևմտյան Հայաստանի բռնակրված դարաշներու ազատագրման, առանց որուն անհնար է խաղաղություն հաստատել դարաձաշրջանին։ Ներկաները մեկ ռոպե լրությամբ փարկեցին անմեղ զոհերու հիշատակը։ Միջոցառման մանրամասները կներկայացվին մեր էջին դեսաշարով։ Թեր անցյալ տարի Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի իր գարեկցանքը հայտնել է առաջին համաշխարհային պատերազմի հայ զոհերուն համար։ Այս տարի ելույթ ունենալով Թուրքիո արխիվներու զարգացման, դեսլագանի և պատմագիտական ուսումնասիրություններուն դրվելիք նպաստին վերապերող գիտաժողովին անարդարացուցած է հայրութեմ իրականացված ցեղասպանությունը, ասելով, որ հայերուն աքսորը 1915-ին եղած է ամենաառողջամիտ քայլը։ Ըստ միջազգային իրավունքի ցեղասպանության հանցագործության գանխարգելման և բաժանման մասին պայմանագրության 2-րդ հոդվածին համաձայն գստացվի, որ թրքական կառավարությունները հաջողության հասել են Արևմտյան Հայաստանի հայերը արդաքսելով։ Սույն պայմանագրությամբ ցեղասպանությունը կնշանակի հետևյալ գործողություններն որևէ մեկը՝ կատարված ազգային, էթնիկական, ցեղային կամ գրոնական որևէ խումբի թեմ լրիվ կամ մասնակի ոչնչացման մտադրությամբ։ Առաջին՝ այդ խումբի անդամներուն սպանությունը։ Երկրորդ՝ այդ խումբի անդամներուն մարմնական լուրջ վնասվածքներ կամ մտավոր վնաս պատճառելը։ Երրորդ՝ որևէ խումբի համար միտումնավոր կյանքի այնպիսի պայմաններով ստեղծումը, որոնք ուղղված են անոր լրիվ կամ մասնակի ֆիզիկական ոչնչացման։ Չորրորդ՝ այդ խումբի միջավայրի մեջ մասնակցությունը կանխելու միտված միջոցներու իրականացումը։ Հինգերորդ՝ երեխաներու բռնի փոխանցումը մարդկային մեկ խումբեն մյուսին։ Արևելյան Անատոլիայի մուսլման բնակիչներուն նույնիսկ կանանց ու երեխաները կոտորո հայկական ավազակախումբերու և վերջիններուս աչակիցներու աքսորին ամենաողջամիտ քայլներ, որ կարելի էր ընել նման ժամանակաշրջանին, հայտարարել է Էրդողանը։ Թուրքիո նախագահի օգտագործած արդաքսում փարը իրապես կնշանակի 2 միլիոն փնիկ հայերու սպանություն ու աքսորը, անոնց հայրենիքը 1919 թվականին ջանցվել է ինքնիշխան և անկախ պետություն Վերսայլյան պայմանագրով։ Թաշնագիցներու քերակույն խորհրդի կողմը արդարացնելով այսպես կոչված հայկական ավազակային խմբավորումները, որոնք ապստամբեր էին թրքական պետական բռնադիրության թեմ պաշտպանելով Հայաստանի ազգապնակչությունը։ Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը Թուրքիո պատմության մեջ առաջին անգամ իր ցեղով ջանցավ հայ ժողովրդի թեմ կատարված ցեղասպանության հանցագործությունը։ Գարին Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի կառավարության ցեղասպանության հանցագործության հետևանքներու և փոխադուցման նախարար։ Երիտ թուրքերու գուսակցության բարակլուխներու և նախարարներու թադավարությունը սկսեցավ 1919 թվականի ապրիլի 27-ին և ընդհանուրով շարունակվեցավ մինչև հունիսի 26-ը։ Թադավճիրը հրապարակվեցավ 1919 թվականի հուլիսի 5-ին։ 31 հանցագործներեն 4-ը, Թալաթը, Էնվերը, Ջեմալի և Նազիմը հերագա գարկով թադաբարտվեցան մահվան, իսկ մնացած 27-ին ոմանք տարբեր դարիներու ազատազրկման, ոմանք արդարացվեցան հանցանշաններու բացակայության պատճառով։ Թադավճիրի ցանգին մոռացության մատնվեցան անգլիացիներու կողմէ Մալթա աքսորված հանցագործները։ 1919 թվականի հունիսի 21-ին, 23-ին և 29-ին տեղի ունեցան միություն և հարաշտիմություն գուսակցության շրջանային պատասխանատու քարտուղարներու և բաշտոնադար այլ անձերու թադավարությունները։ Թադավճիրը հրապարակվեցավ 1920 թվականի հունվար 8-ին, 36 մեղաթրյալներեն 3-ը թադաբարտվեցան 10 դարվա, մյուսները քանի մտարվա ազատագրման։ Թադավարության անձնակրությունները հրադարակվել են 1919-20 թվականներուն։ Թաքվիմի վեկայի իրադարձությունների օրացույց Արապադար թրքական բաստունաթերթի հավելվածով Երիտ թուրքերու թադավարությունը թեև չստացավ լայն արձագանք, այնուամենայնիվ բացահայտեց Արևմտյան Հայաստանի և Օսմանյան գայսրության հայապնակ վայրերու մեջ թրքական իշխանությունների իրակորձած հայերու ցեղասպանությունը։ Երիտ թուրքերու թադավարությունը նյութերը գհերքեին թրքական բաստունական շրջաններու հայերու թեմ կատարված ցեղասպանությունը ժխտող բնդումները։
Պորտուգալիա խորհրդարան ապրիլի 26-ին ընդունել է Փանացև ճանչնալով հայրութեմ գդարված ցեղասպանությունը։ Փանացևով կնշվի, որ 1915-ի ապրիլի 24-ին երիտ թուրքերու կառավարության հրամանով Փանդարգվեր Աբասպան նվեր են շուրջ 250 հայ մտավորականներ եւ հասարակական առաջնորդներ։ Գարցանակրվի, որ մինչև 1.5 միլիոն հայեր ցեղասպանության զոհ դարձել են։ Օսմանյան իշխանության կողմէ հայերու ձրակրված բնաչնչումը պատմապաններու միջազգային հանրության կողմէ կհամարվի 20-րդ դարի առաջին ցեղասպանությունը սվածի այնտեղ։ Պորտուգալիո խորհրդարանը ցավ կհայտնի հայերութեմ կատարված ցեղասպանության զոհերուն համար, անոնց հիշադակը թիդարգելով որպես ժողովուրդներու հաշտեցման եւ մարդու հիմնարար իրավունքներու պաշտպանության էական դարի։ Փանացևով նաև կնշվի, որ թեև Օսմանյան ռազմական թադարանները ցեղասպանության գազմագերբիչներուն 1919-1920-ին թադաբարդել են մահապատիժի, սակայն այդ թադավճիրները կյանքի չեն կոչված։ Խորհրդարանը կհայտարարե, որ հաշվի առնելով աշխարհի մեջ ազգայնականության, ադելության եւ անթուրժողականության ներկա մակարդակը, ապա անցյալի դարաբանքի հիշողությունը էական նշանակություն ունի։ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը ապրիլի 26-ին Ստեփանագերդի մեջ ներկա գտնվել է վերադարձ պաստավավերակրական ֆիլմի ցուցադրման։ Այսօր մասին կդեղեկացնեն Արցախի նախագահի աշխատակազմեն։ Նախագահը երախտագիտություն հայտնել է հայտնի ռուսաստանցի լրագրող Սվետլանա Կուլչիցկայայի եւ անոր աշխատակազմին Արցախի պատմության եւ ազգային ազատագրական պայքարի մասին նմանարժեքավոր քորձ ստեղծելուն համար։ Կոնիֆա Արցախի գազմակոմիտեն հայտարարել է, որ հունիսի 1-ին Արցախի մեջ կայանալի Կոնիֆա Յուրո 2019 առաջնության խաղերուն, ինչպես նաև փացման եւ փակման արարողություններում մուտքը ազատ է։ Կոնիֆա Արցախ 2019-ը գազմակոմիտեն սիրով գհերավիրե բոլորին մասնակից դառնալու այդ քաղաքացիք ֆուտբոլային դոնին, վայելելու հարուստ մշակութային ծրագիրը եւ ըմբոշխնելու արցախյան հյուրընկալությունը։ Այսօրվա համար նախադասած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Արձիվ Սլացիր Մասունք ստեղծագործությունը։ Սալովագյան փոխտական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաժնական Գայքեցյան։ Մնացեք խաղությամբ։